Ռուս-ուկրաինական հակամարտության ռազմական գործողությունները քայլ առ քայլ տեղափոխվում են Ռուսաստանի տարածք։ Մոսկվան փորձել են գրոհել ուկրաինական անօդաչուները։ Հարձակման հետևանքով վնասվել են մի քանի բնակելի տներ, բնակիչների շրջանում լուրջ տուժածներ չկան։ Պաշտպանության նախարարության տվյալով 8 ԱԹՍ-ներն էլ խոցվել են։ Ուկրաինան փորձում է վախեցնել Ռուսաստանի քաղաքացիներին եւ Կրեմլին սադրել համարժեք պատասխանի, արձագանքել է նախագահ Պուտինը։ Киевский режим выбрал другой путь попыток запугивания России. Կիևի ռեժիմն այլ ճանապարհ ընտրեց, ահաբեկել Ռուսաստանի քաղաքացիներին եւ հարձակվել բնակելի շենքերի վրա։ Սա ահաբեկչական գործունեության ակնհայտ նշան է։ Մենք հարվածներ ենք հասցնում Ուկրաինայի տարածքին, բայց դա անում ենք հեռահար ճշգրիտ զենքով։ Մի քանի օր առաջ ռուսական զինված ուժերը հարվածներ են հասցրել Ուկրաինայի ռազմական հետախուզության շտաբին։ На Украине развязан тотальный террор против гражданского населения. Պաշտոնական Կիևը անմիջապես հերքել է իր մասնակցությունը Մոսկվայի վրա հարձակմանը, սակայն միևնույն ժամանակ Զելենսկու գրասենյակի ղեկավարը հեգնանքով է արձագանքել միջադեպին։ Միխայլո Պոդոլյակի խոսքով խելացի անօդաչու թռչող սարքերը որոշել են վերադառնալ Մոսկվա եւ հարց տալ, թե ինչու են դրանք ուղարկվում Ուկրաինա։ Կիևի ղեկավարությունը Պուտինի հետ խոսելու ոչինչ չունի, քանի դեռ Ուկրաինայի տարածքից դուրս չեն բերվել ռուսական զորքերը։ Նույն պնդումն է շարունակում նախագահ Զելենսկին։ Кілька російських терористичних атак за добу. Шахеди. Պուտինը գրեթե 2 տարի խուսափում էր նույնիսկ ինձ հետ հեռախոսով խոսելուց։ Կա միայն մեկ պատճառ, ասելու բան չկար։ Ճշմարտությունը մեր կողմն է եւ նա ասելիք չունի այդ կապակցությամբ։ Պուտինը քաջ գիտակցում է, որ Ուկրաինան ուժով զավթելու նրա մղումն անհերքելի է։ Այսպիսով ինչի մասին կարող է խոսել ինձ հետ։ Պուտինը ցանկանում է միայն պատերազմի միջոցով ներխուժել Ուկրաինա եւ ոչնչացնել ուկրաինականությունը։ Тобто до своєї поразки. Financial Times-ը գրում է, որ Ուկրաինայի զինված ուժերը հակահարձակման շեմին սկսել են հանդուգն գործողությունների շարք իրականացնել, նպատակ ունենալով ծանրաբեռնել ռուսական պաշտպանական համակարգը եւ խաթարել հակառակորդի բարոյական ոգին։ Իսկ փորձագիտական տիրույթում նշում են, հարձակումն առաջին հերթին ձեռնարկվել է մայրաքաղաքի բնակչության շրջանում խուճապ սերմանելու համար։ Սակայն հակաօդային պաշտպանության եւ ռուսական արտակարգ ծառայությունների հաջող աշխատանքի շնորհիվ հակառակորդին չի հաջողվել հասնել ցանկալի արդյունքի։ То, что было сегодня удар по Кремлю, это, конечно, Зеленский себе больше выстрелил в ногу. Նման միջադեպերը կշարունակվեն եւ երկրի պաշտպանական արդյունաբերական համալիրը պետք է կենտրոնանա անօդաչու թռչող սարքերի դեմ պայքարի համար զենիթահրթիռային համակարգերի արտադրության վրա։ Այլապես մոծակները մշտապես կթռչեն մեր ուղղությամբ, քանի դեռ չենք ցամաքեցրել ճահիճը։ Միևնույն ժամանակ նման ԱԹՍ-ների հարձակումն իր թիրախում ավելի շատ քարոզչական եւ հոգեբանական ազդեցություն ունի։ Сейчас мы находимся на пике две армии, каждая из которых готова идти вперед. Մոսկվայի վրա անօդաչու թռչող սարքերի հարձակումը աննշան էր նախորդին Ուկրաինայի վրա ռուսական հարձակման համեմատ։ Գրում է AT բրիտանական պարբերականը եւ շարունակում Կիևը զրկվել է ինքնաթիռներից, իսկ արևմտյան զենքերը, Patriot համալիրներն ու Storm Shadow հրթիռները վնասվել են, ինչը լուրջ հարված է Ուկրաինային։ Ուկրաինան կորցրել է նաև իր ռազմածովային ուժերի վերջին ռազմանավը։ Ռուսական օդատիեզերական ուժերը ճշգրիտ հարվածով Օդեսայի նավահանգստում ոչնչացրել են ուկրաինական ռազմածովային ուժերի Յուրի Օլիֆերենկո դեսանտային նավը։ Հարուստ պատմություն ունեցող այս նավն առաջին անգամ հայտնվել է 1970-ականների սկզբին իսրայելա-եգիպտական զինված հակամարտության ժամանակ։ Յուրի Օլեֆիրենկո ռազմանավի ոչնչացումը զգալիորեն կազդի Ուկրաինայի զինված ուժերի մարտունակության վրա։ ՆԱՏՕ-ի օգնությունն Ուկրաինային եւ Միացյալ Նահանգների միջուկային զենքի տեղակայումը Եվրոպայում ստիպել են Ռուսաստանին պատասխանել ակննդական ոճով, գրում է Սոհու ճապոնական թերթը։ Բելարուսում միջուկային զենք կտեղակայվի։ Մոսկվան արդեն սկսել է համապատասխան սպառազինությունների փոխանցումը Մինսկին։ Сегодня подписал указ о действиях наших по размещению ядерного оружия в Беларуси.
Պուտինը ինձ տեղեկացրեց, որ հրամանագիր է ստորագրել Բելարուսում միջուկային զենք տեղակայելու մեր գործողությունների մասին։ Որոշում է կայացվել զարգացնել բանավոր ասվածը։ Հարկավոր էր պատրաստել Բելարուսում եւ պահեստավորման վայրեր եւ այլն։ Մենք այդ բոլորն արել ենք։ Началось перемещение ядерных боеприпасов. Уже началось. Уже началось. Ռուս զինվորականները սկսել են վերապատրաստել բելարուսական անձնակազմին եւ օգնել նրանց կառուցել միջուկային զենքի պահեստ։ Բելարուս-ՆԱՏՕ սահմանին այժմ տեղակայված է ռուսական Իսկանդեր-M օպերատիվ մարտավարական հրթիռային համալիրը, իսկ Սու-25 կործանիչները մոդիֆիկացվելու են միջուկային զինամթերք կրելու համար։ Ֆրիդա Ղազարյան, Վազգեն Հովանեսյան, Գրիգոր Մուրադյան, Tribune AM։